Ապրիլի 20-ին ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության և Հայաստանում Ինտերպոլի ազգային կենտրոնական բյուրոյի ծառայողների ուղեկցությամբ Ամստերդամից Երևան տեղափոխվեց Լիբերիայի քաղաքացի Ֆրանսիս Վրե Ռեդին։ Նա 2009 թվականից Հայաստանի Հանրապետության ոստիկանության կողմից հետախուզվում էր առանձնապես խոշոր չափերով գողություն կատարելու մեղադրանքով։ Նույն մեղադրանքով 2010 թվականի հունվարից հետախուզվում էր միջազգային մակարդակով։ 55-ամյա Ռեդին 2009 թվականի նոյեմբերին ժամանել էր Երևան հանդիպել տեղի ընկերություններից մեկի տնօրենին ու ներկայանալով գործարար հայտնել էր, թե կարող է Հայաստան ներկրել $1,000,000 ադամանդյա քարեր, որպես երաշխիք հայ գործարարից պահանջել էր, որ իրեն ցույց տա կանխիկ $1,000,000, պայմանավորվելով գումարը վերցնել միայն ադամանդները ներկրելուց հետո։ Հայ գործարարը նրան ցույց էր տվել պահանջած գումարը։ Ֆրանսիս Վրե Ռեդին գործարարի գիտությամբ դոլարներով կապոցները փաթեթավորել էր փայլատի տեղներով և տեղադրել դույլի մեջ, ապա դրանք մշակել անհայտ քիմիական նյութով, որպեսզի հնարավոր չլինի ծախսել։ Ռեդին հայ գործարին հավաստիացրել էր, որ ադամանները բերելուց հետո ինքը մեկ այլ քիմիական նյութով կմշակի դոլարները, վերացնելով նախկին մշակման հետքերը, և հայտնել, որ քիմիական գործընթացը մոտ 15 րոպե կտևի։ Այս ընթացքում հայ գործարը դուրս էր եկել պատշգամբ ծխելու։ Որոշ ժամանակ անց Ռեդին լքել էր Հայաստանը իբր ադամանդները բերելու։ Հայ գործարարը նրա հետ կապը կորցնելուց հետո որոշել էր բացել փայլատի թեղներով փաթեթավորված փողը և տեսել էր, որ փաթեթներում դոլարի փոխարեն սովորական թղթեր են։ Քննությամբ պարզվել էր, որ Ֆրանսիս Վրե Ռեդին, օգտվելով հայ գործարարի պատշգամբում ծխելու հանգամանքից, իրական դոլարներով դույլը փոխարինել էր մեկ այլ դույլով, որի մեջ եղել էին սովորական թղթեր, դարձյալ նմանատիպ փայլատի թեղներով փաթեթավորված։ Ֆրանսիս Վրե Ռեդին նկատմամբ հետախուզում հայտարարելուց հետո ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության ծառայողները Հայաստանում Ինտերպոլի ազգային կենտրոնական բյուրոյի միջոցով համագործակցել են Շվեդիայի, Գերմանիայի, Նիդերլանդների, Լիբերիայի և Ինտերպոլի մի շարք այլ գործընկեր երկրների հետ։ Շուրջ 10 տարի տևած լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումներն ի վերջո արդյունք տվին, և հետախուզվողը Նիդերլանդների թագավորությունում հայտնաբերվելուց հետո արտահանձնվեց Հայաստան։